Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, եթերում Նորյան Տապանն է։ Երևանում օգոստոսի 7-ն է, առավոտյան ժամը 10-ը, Կալիֆորնիայում օգոստոսի 6-ը, ժամը 23-ը, և ինչպես միշտ այս ժամին ABC հեռուստաընկերության եթերում և Ֆրեզնոյի նուր հեռուստատեսության եթերում Նորյան Տապանն է իր հերթական հաղորդումով։ Մենք ուղիղ եթերում ենք աշխատում, դա նշանակում է, որ մեզ կարելի է զանգահարել Հայաստանից 060-35-11-31, իսկ Կալիֆորնիայից 967-818-567-5321 հեռախոսահամարներով։ Ընդ որում նշեմ, որ եթե դուք հաղորդումը դիտում եք առցանց և ոչ այս ժամին, ապա այս հեռախոսահամարները աշխատում են ևս այդ ժամանակ, և դուք կարող եք ձեր տպավորությունները, մեկնաբանությունները թողել այդ հեռախոսների վրա, մենք դա օգտագործում ենք ամեն շաբաթ հետադարձ կապ հաղորդաշարի համար առանց խմբագրման։ Նշեմ նաև, որ մեր հաղորդումը ուղիղ եթերում հեռարձակվում է Facebook և YouTube սոցիալական ցանցերով։ Դուք YouTube-ում կարող եք գտնել մեր այս հաղորդումը և ուղիղ եթերում և հետո, այնպես որ մենք աշխատում ենք հնարավորին չափ մեր հեռուստադիտողին ներկայացնել մեր հյուրերին։ Իսկ այսօր մեր հյուրն է մեր ժամանակների հայտնի գրող Աշոտ Աղաբաբյանը։ Ողջունում եմ Աշոտ մեր տաղավարում։ Եվ նշեմ, որ մեր ընթերցողը Աշոտի իրականությանը ծանոթ է, ռեզիդենտը, մենակը, թակարդը վեպերով, որոնք որ պաստորեն միանգամից դարձել են բեսելերվեր։ Ես ուզում եմ մեր հաղորդումը սկսեմ մի քանի առանձնացված մեջբերումներով, որից հետո հարցեր ունեմ պատրաստած ձեզ համար։ Ուրեմն, ժողովրդական արտիստ Վարդուհի Վարդերեսյան, լարված անսովոր հետաքրքրությամբ կարդացի Աշոտ Աղաբաբյանի մենակը, ցնցված եմ տպավորված, հզոր անհատականություն է հերոսը, բացառիկ հայի կերպար։ Այս է Աղաբաբյանի Առնո Սարոյանն է մեր ժամանակի հերոսը։ Պիտի թարգմանվի ու աշխարհն իմանա այս գրքի ու իր հերոսի մասին։ Ու պետությունը դա պարտավորված է անել, կրկնում եմ, բացառիկ վեպ է, որի համար շնորհակալ եմ Աշոտին։ Պերճ Զեյթության։ Մենակ վեպի շնորհանդեսի ժամանակ Պերճ Զեյթությանը իր ելույթում ասաց. Ինչու եք լերում, համարձակորեն ասեք, որ Աշոտ Աղաբաբյանի գրականությունը հենց նոր գրականությունն է, բոլորովին նոր ու հզոր, բարդ, հոգեբանական ու ցնցող։ Ու այդ պատճառով է նաև, որ այսօր ամենաշատը Աշոտի վեպերն են կարդում, մենակը, ռեզիդենտը, խենթանալու գործեր են։ Աշոտ, ես կարծում եմ, որ մեր ժամանակների հայտնի անունների կողմից նման գնահատականը բավականին պարտավորեցնող է, և ձեր գրականության մասին խոսում է նաև այն փաստը, որ պաստորեն ձեր գրքերը տպվելուց հետո շատ քիչ ժամանակ են մնում գրախանութներում, նրանք գրեթե բոլորը վաճառվում են, և իմ տեղեկություններով այդ գրքերը բազմիցս վերահրատարակվել են, եթե չեմ սխալվում, 4-5 անգամ ռեզիդենտը, մենակը 2-3 անգամ, և բացի դրանից գրքերը թարգմանված են տարբեր լեզուներով։ Ինչպես է հասնում նման հաջողության։ Առաջին գիրքը ռեզիդենտներ, հենց առաջին գրքից մեզ տպականակով սկսեցինք, հետո վաց սովորեցինք, տպագրում են բավականի մեծ թվով, որպեսի, քանի որ շուտ սպարվում է, նորից հրատարակել թանկ է նստում, դրա համար
ընկղից բավականին մեծ տպականակով ենք սկսում։ Չեմ կարող ասել հաջողություն, բայց ինձ համար ամենամեծ գնահատականը ընթերցողի, ընթերցողների քանակն է, այդ բանակը, որ առանց ռեկլամի հերթական նոր գիրքը ընդամենը կայքերից մեկում գրվում է, որ այս ինչ օրը, ասենք թակարդը, այս ինչ օրվանից վաճարկ է հանվելու, ու հենց առաջին օրը 300-400 հատ վաճառում, այսինքն այդքան մարդ հերթ է կանգնում, գրքի հերթ, ես օրինակ վաղուտ չենք տեսել, բայց գրքերի հրատարակման առաջին օրը հերթեր են գոյանում իսկապես։ Դու փաստերն եք ասում, այդ փաստերին մենք ինքներս ականատես ենք լինում, ընդ որում գիրքն էլ էժան չի վաճառվում, համայն դեպս նույն այդ գրքերի, այդ ծավալի գրքերի մակարդակով, դե բնական է Հայաստանում տպագրված գրքերը ունեն որոշակի, ուրեմն, բարձր արժեք, կախված նրա, որ և թուղթն է ներգրողի, և այլն, և այլն, և այլն, բայց ես ունեմ հասկանալ հաջողության գաղտնիքը։ Իհարկե, տարբեր գրականագետներ կխոսեն նրա մասին, որ ձեր ոճը հետաքրքիր է, ուրույն է, հեշտեք արթացում և այլն, բայց չեք կարծում արդյոք, որ ձեր հաջողության և այս գրքերի շատ ընթերցանության մեջ ամենամեծ դերը ունի այդ գրքերի բովանդակություն, ավելի շուտ այն թեմատիկան, որը դուք ընտրում եք։ Չէ՞ որ բոլոր ձեր գրքերը կարծես թե նույն ժանրի մեջ են։ Չէի ասի, թե նույն ժանրի մեջ են, որովհետև երկուսի դեպքում հետախուզական գործունեություն է, մենակի դեպքում գիտական գործունեությանն է վերաբերվում, Արմեն Սարոյանը և վերջինը, որ դեռ չի տպագրվել։ Մենք խոսենք։ Այո, այդ թեմայով դեռ խոսենք։ Բայց ես չեմ համարում, որ ես իմ ինչ հաջողություն եմ ունեցել, որտեղ ես ավելին եմ սպասում, ցանկալի կլներ, որ ավելի շատ հնարավորություն ունենք տպագրելու, որտեղ սպառվում է հետո ֆինանսական խնդիրը առաջանում, նորից ընթերցելու։ Ինձ թվում է, այո, քանի որ բոլոր վեպերն էլ իրական պատմություններ են ու իրական մարդիկ են, մեր կողքին ապրած և մեր երկրի շրջադարձային խաչմերուկներում պատմական դեր խաղացած անհատականություններ են, գուցե նաև հետ է հետաքրում, մի քիչ էլ իրերի գրելուց է։ Ես կուզենայի մենք մի փոքր անդրադառնայինք բոլոր այն վեպերին, որոնց մասին խոսվեց, չնայած կարծում եմ, որ հեռուստադիտողների մի զգալի մասը կարդացել է այդ վեպերը, ավելի մեծ մի զանգված լսել է դրանց մասին, և ձեր վեպերի հետ կապված կա անընդհատ այսպես որոշակի դիֆիցիտի, այսինքն գրքի բացակայության խնդրից, որ հարցնում են գրախանութում, գիրքը չկա, սպառվել է և այլն, արդյոք սա արհեստական չի ստեղծված։ Չէ, օրինակ վերջի անգամ անցյալ տարի մենակը արդեն երրորդ թե չորրորդ անգամ վերահրատարակվեց, անցյալ տարի ռեզիդենտը 5-րդ անգամ անցյալ տարի վերահրատարակվեց, հիմա չկա, բավականին էլ մեծ թվով վերահրատարակություններ էին, այսօր ոչ մի տեղ մենակ չկա, ռեզիդենտ չկա, մի խանութում կարծեմ մի 4 հատ կա, գնամ հետ վերցնեմ, որ ես ունենամ, ու երևի առաջիկայում նոր գրքի տպագրության զուգահեռ պետք է մտածեմ դրանք վերահրատարակել, արհեստական չի կարող լինել, որովհետև գրողը միշտ ուզում է, որ ընթերցողին իր գիրքը հասանելի լինի ու միշտ լինի գրախանութներում, նաև չի ուզում, որ լինի շուտ սպառվի, բայց անհրաժեշտ դեպքում
ոչ թե դժվար է, այլ չեն կարող ձեռք բերել, ասենք ռեզիդենտը եւ մենակ, պետք է նորից վերահրատարակեն։ Շատ լավ, Աշոտ, իսկ ինչ կասեք թարգմանությունների մասին, արդյոք թարգմանությունները նույն կարգի սպառվում են։ Ես խնդիրներ ունեմ թարգմանության հետ կապված, ասեմ, որ վերջին գիրքը, Թակարդը, որ արդեն 3 անգամ անցատարի են տպագրել, բայց արդեն 3-րդ հրատարակությունը պիտի նորից երևի հրատարակենք, ամենամեծ տպագրական եղավ վերջանում։ Ինձ դիմեցին, որ թարգմանեն պարսկերեն, ես գդրականապես մերժեցի, որովհետև Թեհրանում հեղինակային իրավունք չի պահպանում, ցավոք եմ ասում, որովհետև բոլոր վեպերը թարգմանում է, ռեզիդենտը թարգմանվել եւ վերահրատարակվել է 3 անգամ Թեհրանում պարսկերեն։ Մենակը թարգմանական այդ թարգմանությունը, որը որ կա, դուք դրա հետ գործ չունեք, պաստորեն, դուք չեք։ Չէ, նույնիսկ առանց իմ թույլտվության են թարգմանել, խոսքը ռեզիդենտ վեպի մասին է, որի շուտ մեծ աժոտաժ առաջացավ, նաեւ հայտնի կինոռեժիսորը եկավ ինձ հետ հանդիպելու, Պարսիկ, եւ առաջարկեց 12 մասից բաղկացած մեծ ֆիլմ նկարահանել, եւ այլը, եւ այլը, բայց ասում են, որ հաջող թարգմանություն է, սակայն այնտեղ չի պահպանվում։ Իսկ ո՞ր թարգմանիչը, գիտեք, ճանաչում եք։ Թարգմանիչը հայտնի դիվանագետ է եւ հայագետ, մշակույթի գործիչ Հոսեին Թաբաթաբայ, որը այսօր Իրանի փոխդեսպանն է Մոսկվայում։ Մյուս մենակը ես թույլ եմ տվել, որ թարգմանեն, համաձայնվել եմ, բայց նորից եմ ասում, դեռ հեղինակային իրավունք չի պահպանում ու ցանկալի էլ չէ տպագրել, չգիտեմ ինչու է այդքան իմ գրականությունը նրանց հետաքրում, որ մի քանի անգամ վերահրատարակվում է, աշխարհահռչակ կինոռեժիսոր էր եկել անցյալ տարի Ոսկե Ծիրանի, ցանկություն էր հայտնել, որ մենք հանդիպենք, Ֆարադի մասին է, Ասխար Ֆարադի, Օսկարի կրկնակի մրցանակակիր, ես նվիրեցի իրեն պասկերեն մենակը, ու ինձ ասում են, դու գիտես, որ Թեհրանում ավելի հայտնի ես, քան Երևանում։ Դա ինձ, ես այն տարիքին չեմ, որ դա ինձ ոգևորի, պետք է հեղինակային իրավունքը պահպանվի, եւ նման դեպքում ընդհանրապես հեղինակին միշտ է ցանկալի է թարգմանվել, ավելի մեծ ընթերցող ունենալ, շատ ընթերցող ունենալ, եւ այլ երկրներում հատկապես ոչ թե իր խնդիրն, իր անձի խնդիրն, այլ քո հերոսին աշխարհին ներկայացնելն է, որովհետև վերջապես դու հայ ես ներկայացնում մեծ մտավորականի եւ ցանկալի է, որ աշխարհը ճանաչի։ Ինչ կասեք անգլերեն թարգմանության մասին։ Դեռ անգլերեն թարգմանվել է, այսպես, Ջեյմս Թուֆենկյանը, հայտնի գործարար եւ բարեգործ, ինձ առաջարկեց գիրքը կարդալուց հետո անպայման անգլերեն թարգմանել, եւ հովանավորեց, մենք թարգմանեցինք, խոսքը մենակի մասին է, մենք թարգմանեցինք սիմվոլիկ տպականակով, տպագրեցինք այստեղ, հիմա առաջիկայում փորձելու եմ արդերկրում, որ հրատարակությունը հետաքրքրի, տպագրենք, որովհետև սա ժամանակին ամենամեծ գիտնականներից մեկի հայտնագործությունների հետ է կապված, ճիշտ է, գեղարվեստական վեպ է, եւ քանիցս ուրեմն վերահրատարակվել է, ուզենայինք, որ աշխարհը ճանաչեր, գիտական աշխարհը շատ լավ գիտի, բայց մենք մերոնց ներկայացնել չգիտենք, չենք կարողանում ներկայացնենք։ Իհարկե պետությունն իր ֆունկցիաների մեջ պիտի վերցնի նման բաները։
Շատ լավ, ես առաջարկում եմ հիմա մենք դուրս գանք Կարճատև գովազդային դաթարի, որից հետո կշարունակենք մեր զրույցը։ Սիրելի բարեկամներ, հիշեցնեմ, որ դուք դիտում եք Նոյ Անտապանը և այսօր մեր տաղավարում է գտնվում մեր ժամանակների հայտնի գրող Աշոտ Աղաբաբյանը։ Հիշեցնեմ, որ մեր հաղորդումը ուղիղ եթերում է և մեզ կարելի զանգահարել Կալիֆորնիայից 8189765321 հեռախոսահամարով, Հայաստանից 060-3531-31 հեռախոսահամարով, մեզ կարելի է հարցեր ուղել և մեկնաբանություններ թողնել YouTube-ում և Facebook-ում, քանի որ մեր հաղորդումը ուղիղ եթերով հեռարձակվում է նաև այդ սոցիալական ցանցերում։ Եվ այսպես Աշոտ, ևս մեկ մեջ բերում եմ ուզում բերել, այս անգամ Հրաչյա Մաթևոսյանի մեջ բերումը, որ իր ժամանակին գրել է. Աշոտ Աղաբաբյանի տաղանդավոր գրիչը ում է անհամահացնելու իր հաջորդ գրքով, ինչ հրաշք անակնկալով է ներկայացնելու, նա միշտ հաճելիորեն զարմացնում է իր ընթերցողներին։ Եվ այսպես արդեն Երևանում ձեռագիր վիճակով ընթերցում են «Վերջին անգամ ենք ապրում» ձեր նոր գիրքը, և բոլորը սպասում են սրա տպագրությանը։ Ես կուզենայի, որ մեր հաղորդման այս հատվածում մենք զրուցեինք, ում մասին է այս գիրքը և ինչի մասին է պատմում։ Ամենասիրածս բանը իմ վեպը պատմելն է, բայց ես եզակի դեպքերից է, երբ մենք խոսում ենք անտիպ գրքի մասին, խոսքը վերջին անգամ ենք ապրում այս գրքի մասին է, որը հուսով եմ հոկտեմբերին վերջին երևի լույսը տեսնի։ Բավականին ինձ համար բարդ էր և ես այս թեմայից փախչում էի շուրջ 3 ամիս, որովհետև մտածում էի, որ այդքան հետաքրքիր չի լինի, սակայն երբ ինձ բերեցին արխիվները և ես տեսա, որ այս անհատականությունը, այս լեգենդը, լեգենդար մարդը, ում մասին գրել եմ, Հայաստանի կարևոր իրադարձությունների ժամանակաշրջանում լինելով առանձին ընդամենը մարզիկ, այնպիսի իրադարձությունների խաչմերուկներում են հայտնվել, այնպիսի իրադարձությունների ներկա եղել և վկա և գործող անց, որ հայ ժողովուրդը պետք է անպայման իմանա։ Խոսքը ժամանակին աշխարի ամենաուժեղ մարդը համարվող Սերգո Համբարձումյանի մասին է։ Ամեն ինչ սկսվեց նրանից, երբ Ստալինը 1936 թվականին, երբ օգոստոսին Բեռլինում օլիմպիական խաղերն էին և գերծանր քաշային կարգում ուրեմն չեմպիոն դարձավ և աշխարհի ռեկորդ խփեց գերմանացի Յոզեֆ Մանգերը, Հիտլերը հայտարարեց, թե աշխարհի ամենաուժեղ մարդը բնականաբար պետք է արիացի լինի և գերմանացի։ Ստալինը նույնիսկ պալիտբյուրոյի ողջ կազմը հավաքեց, սպորտային ողջ ղեկավարությանը, և ուղղակի կատաղած էր, որ միլիոններ են ծախսում, ինչու պիտի սովետական մարզիկը չլինի աշխարհի ամենաուժեղ մարդը, և 24 ժամ ժամանակ է տալիս գտեք մեկին, որը հնարավորություն, պոտենցիալ ունի հաղթահարելու այդ 430 կիլոգրամ ծանրությունը, որ Մանգերը խփել էր աշխարհի ռեկորդը։ 24 ժամ հետո ներկայացնում են, որ Երևանում կա մեկը, մի մարզիկ, որը կարող է դառնալ աշխարհի ամենաուժեղ մարդը, դա Սերգո Համբարձումյանն է, որը վերջին 3 տարում ԽՍՀՄ չեմպիոն եղել գերծանր քաշայինում, բայց ներկայացնում է Խարչենկոն, ներկայացնում է Ստալինին, ասելով, որ ուղղակի
նրա կազմվածքը ծանրամարտիկի չէ, իբր մի քիչ լոդր է, ուղղակի ֆիզիկական աննորմալ հզոր ուժի տեր է, ավելի շատ իր ուժի շնորհիվ է բարձրացնում, քան վարպետության, որովհետև մարզիկները սովորաբար կարճ են լինում հասակով, իսկ ինքը ոտ 2 մետր հասակ է ունենում և 130 կիլոգրամ քաշ։ Հեստալին ասում է, ինչպիսին է այդ տղան, ասում է, եթե նա այդքան գեղեցիկ տղամարդ չլիներ, սարսափելի է նրա արտաքինին նայելը։ Եվ այդպես Ստալինը պահանջում է անմիջապես իր մոտ բերել Սերգոյին։ Այն ժամանակ Սերգո Համբարձումյանը 26 տարեկան էր, բայց այդ դեպքի, այդ իրադարձությանը նախորդել էր մի պատմություն Հայաստանի Կենտկոմի առաջին քարտուղար Աղասիկ Խանջյանին սպանեցին Թբիլիսիում, Բերիայի կաբինետում։ Հասկանալի է, որ սպանության հեղինակը Բերիան էր և որակեցին ինքնասպանություն, իսկ նա Սերգո Համբարձումյանի շատ էր սիրում, կապվածություն ունային, և որ Դինամոյից դուրս է գալիս մարզումներից Սերգո Համբարձումյանը, հայտնում են, որ ինքնասպան է եղել Թբիլիսիում։ Սերգոն հայտարարում է, որ չի կարող պատահի նրանց սպանել են։ Եվ դա ճակատագրական եղավ իր համար, որովհետև երբ Թբիլիսիից բերեցին և թաղումից հետո 2 օր անց, գիշերը ժամը 2-ին թակում են Սերգո Համբարձումյանի դուռը և այստեղ ցնցող պատմություն կա, չեմ ուզում երկարացնեմ, և որ դուռը բացում է, 2 կին են լինում, Հայաստանի ներքին գործերի ժողկոմի, Հայաստանի Բերիա համարվող Մուղդուսու կինը և Մարտիրոս Սարյանի կինը, Լուսիկը, գիշերվա 2-ին։ Եվ Մուղդուսու կինը անմիջապես ասում է, հենց հիմա փախիր, Մուղդուսին քեզ բռնելու է։ Այդքանակ իրանց կյանքը վտանգելով, զգուշացնում են Սերգոյին, և Սերգոն անհետացավ, իսկ Սերգոն ոնց կարող էր անհետացավ, բոլորը ճանաչում էին, աշխարհահռչակ չէր, բայց Հայաստանը լավ էին ճանաչում, և 2 մետրանոց աժդահան չէր կարող թաքնվել, և նա առավոտ գիշերով գնացքով մեկնում է Մոսկվա և անհետանում։ Այդ ժամանակ էր, որ Ստալինը կարգադրում է իր մոտ բերել, բայց չեն գտնում, նրա փախած ժամանակ։ Իսկ մինչ այդ, ուրեմ մի առավոտ թակում են էլի Սերգոյի դուռը, իսկ նա ապրում էր ներքին գործերի ժողկոմատի Հանրակացանի նկուղային հարկում, մի սենյականոցում քեռու և քեռի կնոջ հետ։ Դուռը թակում են և ռուսախոս տղաներ, ասում են, որ շտապ հակնվեք, ընկեր Բերիան ձեզ է սպասում Թբիլիսիում։ Եվ նա գիտի ով է Բերիան և ինչ վտանգավոր մարդ է, դեռև այն ժամանակ Բերիան Կենտկոմի առաջին քարտուղարն էր Հրաստանի և անդրֆեդերացիայի նախագահը, շքերթին ուզում է, որ դուք իրեն կողքին լինեք, բայց Սերգոն դեռ աշխարհահռչակ չէր, և այդպես Սերգոն հայտնվում է Թբիլիսիում, միջև շքերթը 3 ժամ ունենում են դեռևս, մի բնակարան են հատկացնում իրեն, 4 սենյականոց, շքեղ, այն ժամանակվա համար թանգարժեք կահույքով, և ընտեղ հանգստանալուց հետո նոր գնում է հանդիպան շքերթի, որից հետո Բերիան առանձնանում է իր հետ և արդեն իր մտադրության մասին խոսում, թե այդ 4 սենյականոցը քոնն է, քո սեփականն է, դու առաջարկում եմ գաս Վրաստանում ապրելու, Դինամո ընկերության տնորեն կնշանակեմ, մշտապես կմազվես այստեղ, ամեն ինչ ճահել ես, արջևում է, և այլ է, բայց մի խնդրանք ունեմ, ազգանվանը դվերջում մի ի տարավելացրում, Համբարձումյանի,
վրացական ասում։ Այո, արդեն ասում են վրաց։ Իհարկե Սերգեյ Համբարձումյանը շատ վատ է զգում դրանից եւ ասեմ որ ինքը բավականին ճիշտ է ծանրամարտիկ է, բայց բավականին կարդացած բարձր ինտելեկտով անհատականություն է։ Մի խոսքով խնդրում է երկու ամիս մտածելու համար ժամանակ եւ շտապ վերադառնում է Երևան եւ այդ մասին հայտնում Աղասի Խանջյանին։ Խանջյանին։ Եվ Խանջյանը ուղղակի անմիջապես զանգահարում է Բերիային, շատ կոշտ են ունենում եւ Բերիան հետ է քաշվում, որին հաջորդում է սպանությունը, իհարկե ոչ այդ պատճառով։ Եվ վերջացնեմ այդ հատվածը, նրան Մոսկվայում գտնում են եւ տանում Ստալինի մոտ։ Դա նրան, այսպես ասած, հայտնաբերում են Ֆիզկուլտ ինստիտուտի բարձրագույն մարշչական դպրոցում, եւ որ փախչում է, ընդունում է դպրոց, բայց հանրակացարան դասի, ոչ մի տեղ չի երևում, որպեսզի իրին չհայտնաբերեն։ Մինչև հայտնաբերում են եւ ասում են, որ առաջնորդը սպասում է ձեզ, եւ Խարչենկոյի հետ ներկայանում է Ստալինին։ Ես չեմ ուզում, այնտեղ այդքան շատ պատմություններ կան, եւ այդտեղ է, որ Ստալինին խոստանում է, երկու տարվա ընթացքում, երկու տարի լավ պարապելուց հետո աշխարհի ռեկորդ խփել։ Հաջորդ օրվանից բոլոր թերթերը Ստալինի և Սերգեյ Համբարձումյանի հանդիպման մասին գրում են ռուսանկարներով, եւ երկու տարի անց նախ Սերգեյ խնդրում է, որ պարապեն Երևանում, ոչ թե Մոսկվայում, եւ այստեղ Երևանում են պարապունքներ անում, նշանակում են ամենահայտնի մարզիչին, մասաժիստ, բժիշկ, խոհարար, ամբողջ Սովետ միությունը սպորտի ոլորտում այդ օրերին, այդ տարի զբաղված էր Սերգեյ Համբարձումյանին մատակարարելով, որպեսզի հնարավոր լինի աշխարհի ռեկորդը խփել, որովհետև սպորտը քաղաքականացված էր, ինչպես եւ հիմա։ Ու հենց ստեղ այսօրվա Առնո Բաբաջանյան համերգասրահի փոքր դահլիճում 38 թվականի դեկտեմբերի 30-ին աշխարհի ռեկորդը խփվեց գերազանցելով 8.5 կիլոգրամ, նախորդ ռեկորդից ավելի, եւ համաշխարհային ռեկորդ սահմանելով Սերգեյ Համբարձումյանը 38 թվի դեկտեմբերի 8-ից համարվեց աշխարհի ամենաուժեղ մարդը, միջև պատերազմի ավարտ 46 թիվ։ Մենք ստեղ հետաքրքիր կադրեր կան, այս կադրը 46 թվականին Սերգեյ Համբարձումյանը կարմիր հրապարակում գնդերով այս կես տոմայից ավելի քաշ է, նայեք գնդերի միջից դուրս են գալի 22 մարզիկներ, սա եզակի կադրեր են, և հենց կարմիր հենց Սերգեյ Համբարձումյանն է, իսկ այստեղ Տիգրան Պետրոսյանն է Սերգեյ Համբարձումյանի հարևանությամբ, ցելինդրովն է Սերգեյ Համբարձումյանը, Բոտվիննիկի հետ խաղի ժամանակ Սերգեյ Համբարձումյանը, այսպես ասես, թիկնապահի դերում էր։ Նախորդ կադրը լուսանկարներ կան, նայենք։ Սա համաշխարհային ռեկորդ խփելուց հետո, այս լուսանկարը թողեք ես ասեմ, ուրեմն Սերգեյ Համբարձումյանն է ձախանդյունում, առաջին անգամ սովետական միությունում մարզիկին պետական բարձր պարգև են տալի, պատվոնշան, շքանշան, Որոշիլովն է, Մոլոտովը, Միկոյանը, Ստալինը, ուրեմն Ստալինի և Միկոյանի մեջտեղում և Մոլոտովի Միկոյանի մեջտեղում էլի մարդիկ են եղել, մեկը Բերյան, բայց այս լուսանկարը երբ տվել են Սերգեյ Համբարձումյանին, և սա իր տան
հիմա Տերյանի տան Աղայան փողոցի իր բնակարանում այս նկարը կա պատին, ամեն անգամ երբ մեկին գնդակահարում էին բարձր պաշտոնյա, գալիս էին Սերգո Համբարձումանյան, շատ էր նկարվել աշխարհահռչակ և շատ հայտնի դեմքեր, գալիս էին ԿԳԲ-ից և նկարը տանում էին վերափոխում, ջինջում էին ասենք Միկոյանի և Ստալինի արանքում եղել էր ուրեմն Բերյան, մի ուրիշ տեղ Եժովն է և այդպես շարունակ. Սա Սերգո Համբարձումյանն է իր մարզիչ Յան Սպարեի հետ. Սերգոն երբ ԽՍՀՄ հավաքականի կազմում որևէ տեղ են մեկնում և շարք էին կանգնում, բոլորը թզուկ էին թվում, որովհետև սարսափելի աժդահա էր և շատ բարձրահասակ։ Այս Սերգո Համբարձումյանն է ուրեմն ռեկորդ խփելուց առաջ։ Սա փախուստի ժամանակ դեռևս Ստալինին չհանդիպած օրերին է։ Ուրեմն 1939 թվականին այս նկարը ինձ հիշեցրեց, նշվում էր Սասնա Ծռեր Էպոսի հազարամյակը և Մոսկվայի Կարմիր Հրապարակում Մսրամելիքի և բեմականացված ցուցադրեցին Մսրամելիքի կռիվը Սասունցի Դավիթի հետ, Սասունցի Դավիթի դերում Սերգո Համբարձումյանն էր, հենց Կարմիր Հրապարակում դամբարանի առաջ, իսկ Մսրամելիքի դերը տանում էր մյուս հանրահայտ ծանրորդ Ռուբեն Մանուկյանը, և այդտեղ դրանից հետո նաև և վերադառնում են Հայաստան, նույնպես դա այդ բեմականացումը նշում են նաև Երևանում, և հետաքրքիր է, որ մենք գիտենք Սասունցի Դավթի արձան, որը 1959 թվականին է ուրեմն կանգնեցվել կայարանում, ուրեմն Քոչարի կողմից, բայց ժողովուրդ չգիտի, մասնագետները գիտեն, սա 59 թվին է, այս որ մենք հիմա տեսնում ենք, մենք որ հիմա ունենք, բայց Սասունցի Դավթի արձանը եղել 20 տարի առաջ 1939 թվականին, այս նկարում Սերգո Համբարձումյանը Տիգրան Պետրոսյանի հետ, Բոտվիննիկի հետ խաղն է, նույնիսկ աշխարհացունց վիճակներ են եղել, դեպքեր են եղել, որ մեր ժողովուրդ չգիտի, կապված Տիգրան Պետրոսյանի մրցելյութների հետ, որը գրքում իհարկե կա, սա ուրեմն այս նկարում Տիգրան, այս նկարում մեր հերոսը ձախ ձեռքով աշխարհի ռեկորդ է խփում 1946 թվականին Փարիզում, այս ռեկորդը երբևէ չի գերազանցվել 100 կիլոգրամ ձախ ձեռքով բարձրացնել, որովհետև այս աշխարհի առաջնությունից հետո ընդհանրապես մի ձեռքով վարժությունը հանվեց, այլևս նման վարժություն չկա աշխարհի առաջնություններում, Սերգո մնաց անախտահարելի, այս էլի ինքն է, և 39 թվականին սեպտեմբերի 1-ին նույն կայարանում Երևանի, բայց արդեն ոչ դեպի կայարանը խորքում, այլ Խաչմերուկում 10 մետր բարձրությամբ տեղադրվում է Սասունցի Դավթի արձան, որի բնորդը Սերգո Համբարձումյանն է, սակայն 2 տարվա կյանք է ունենում, քանի որ գիպսից է լինում, պիտի հետո ձուլեին, բայց 2 տարի հետո հենց 41-ի հունիսի 22-ին և պատերազմը սկսվեց, այդ նույն օրը ձերբակալվում է Քոչարը, քանդակագործ, որպես հակասովետական, իսկ մյուս օրը գետնի երեսից վերացնում են արձանը,
Եվ նույնիսկ լուսանկարները, բայց արխիվներում կան որոշ արխիվներում։ Ես կարաչարկեմ մենք կրկին մեկ անգամ դուրս գանք կարճատև դաթարի, որից հետո շարունակենք մեր զրույցը։ Սիրելի բարեկամներ, հիշեցնեմ, որ դուք դիտում եք Նորյան Տապանը և մենք զրուցում ենք մեր ժամանակների հայտնի գրող Աշոտ Աղաբաբյանի հետ։ Աշոտ, դուք ներկայացնում եք փաստորեն փաստագրական մասը, ինչի հիման վրա կառուցված է ձեր գիրքը, բայց ձեր գիրքը գեղարվեստական գիրք է, որ չափով եք դուք հարազատ մնում եք փաստերի։ Գիրքը գեղարվեստական ինքը, ստեղծագործություն է, գեղարվեստական վեպ է, ինչպես նախորդ բոլոր վեպերը իրական մարդիկ են, այստեղ ուղղակի բոլորի անուն ազգանունները, անունները իրենց անունով են, ի տարբերություն թագարդի, որ հասկանալի պատճառով անունները փոխված էին։ Ինքը գեղարվեստական վեպ է և փոխված։ Ինչպես մենակ, այո, մենակ նույնպես հայտնի պատճառներով։ Եվ սա գեղարվեստական վեպ է, Սերգո Համբարձումյան կյանքն է, եզակի բացառիկ մարդու, որ ես կասեի, սա ավելի շատ դրամատիկ վեպ է, հոգեբանական վեպ է, և սա իհարկե պետի դիտել որպես գեղարվեստական վեպ, ուղղակի գործողությունները կոնկրետ աշխարհում ֆիքսված մեծ պատմություններ են հայտնի, որոնց ես գեղարվեստական տեսք եմ տվել, այսպես ասած իր կյանքն է 90 և ավելի տոկոսով ճշմարտությունները։ Այդպես է, կա նաև իր անկումը, որը շատ ծանր անդրադարձավ նրա վրա, որհետև 1949 թվականին, երբ արդեն մոտ 40 տարեկան էր և հրաժեշտ է տվել սպորտին, կառավարության ղեկավարի տեղակալ Անաստաս Միկոյանը հրավիրում է իր մոտ և ասում, որ ընկեր Ստալինը և իրենք սպասում են, որ աշխարհի նոր ռեկորդ խփի բացօթյա կարմիր հրապարակում։ Սերգո Համբարձումյանը հասկացնում է, որ ինքը հրաժեշտ է տվել և ինքը շատ վաղուց պետք է հրաժեշտ էր, այդ տարիքում ծանրորդներ չեն լինում և ինքը չի կարող բացօթյա ռեկորդ սահմանել։ Սակայն, քանի որ քիչ առաջ մենք տեսանք կես տոննայից ավելի ծանր քաշ կարմիր հրապարակով տեղափոխում են, նրանք կարծում են, թե ամենակարող է Սերգո Համբարձումյանը ու աշխարհին ուզում են իցույց ուղիղ եթերում կարմիր հրապարակում հենց դամարանի դիմաց հատուկ պատրաստված հարթակում ուրեմն աշխարհի ռեկորդ խփել, բայց այսպիսի բան կա ծանրորդների մոտ առաստաղի զգացողություն և որ բարձրացնում է, վերևում առաստաղն է և մարզումների ժամանակ և աշխարհի առաջնություն, ամենացանկացած առաջնության պաշտոնական ժամանակ, իսկ Սերգո Համբարձումյանը երբ այդ հարթակում մեքենայի վրա բարձրացնում է, գլխավերում ամպերն են շարժվում և գլխապտույտ է առաջանում, չի կարողանում խփել աշխարհի ռեկորդ։ Եվ նա ստեղկի մեջ տալիս է, որ հուսահատված մեքենայի թափքին կարմի հրապարակից հեռացավ որպես Վաթերլոյից հեռացող Նապոլեոնը։ Եվ հենց հյուրանոց է գնում, տեսնում է, որ իրերը արդեն դուրս են բերել իր սենյակից, իսկ եվ վերադառնում է Երևան, փաստի առաջ է գնում, զրկում են աշխատավարձից, աշխատանքից, իր անհատական հատուկ թոշակից, ամեն ինչից զրկում է։ Իսկ ինքը 5 երեխա ուներ, մեկը որդեգրած, որ երեխա էր որդեգրած, և ամեն ինչից զրկում են Ստալինի սիրերին, իսկ ինքը նամակ չեր գրի Ստալինին, այսինքն երբ դու պետք ես պետությանը, կքամեն մինչև վերջին ուժերդ, իսկ եթե տեսնում են, որ սա սպորտ է և կոնկրետ
տարիքային խնդիր ունի, որովհետև վեպի մեջ ասում է, ես գրող չեմ, որ 30 տարեկանում էլ հանճարեղ գործ գրեմ, 60-ում էլ, 80-ում էլ, մերը կարճ, մարզիկինը կարճ մի ժամանակաշրջան, ժամանակի հետ չես կարող կռվել, ծերանում ես, եւ ամեն ինչի զրկեցի, եւ նա մի հատ նամակ է գրում Կենտկոմի առաջին քարտուղար այն ժամանակվա Գրիգոր Հարությունյանին, ասելով, որ ես որսի շունչ եմ, որին վատտերը կերակրում է միայն որսի օրը։ Ինչև է, ամբողջ երկրի չեմ կարող պատմել, սա կարծում եմ այստեղ ցնցող ուղղակի պատմություններ կան, որ յուրաքանչյուր հայ և ոչ միայն հայ պետք է իմանա։ Գիրքը հրատարակված չի։ Այո։ Ես կարծեմ առաջի անգամ ենք մեր մոտ ստացում այնպես, որ չհրատարակված գրքի մասին մենք խոսեցինք այս կարգի։ Չհրատարակված գրքի մասին ես երբեք չեմ խոսում, միշտ և լռում է, թե ինչի ում մասին է և ինչի մասին է, միչև հիմա բոլոր գրքերը, տվվելուց հետո կարդացող կարդացել, բայց այս մեկը այսպես ստացվեց, ինչու ես ռեկլամներ չեմ անում, որովհետև ես պիտի խոսեմ, ինձ հետ պիտի ով խոսի, լրագրողը, եթե նա, ես միշտ հրաժարվել եմ, որովհետև գտել եմ, որ նա պիտի իմ վեպերը կարդացած լինի, նոր ինձ հետ նստի, ու քանի որ Տիգրան ջան գիտեմ, թե ինձ բոլոր վեպերը կարդացել ես, ես դրա համար աջիկով եկա ներկայացնեմ։ Ես շատ լրագրողներ կան, որ կարդացել են, բայց ինչև, ես հասկանում եմ ձեզ, իսկ ինչու՞ չի, ինչու՞ հրատարակված չի։ Հիմա դեռ աշխատանքային փուլում է, երևի մի քանի շաբաթ դեռ կաշխատեն վրեն, պիտի կազմվի, և նաև ֆինանսական խնդիր կա, ես գրելիս երբեք չեմ մտածում, ո՞նց եմ տպան գրելու, կարևորը դու գործը ստեղծի, ֆինանսավորող պիտի որ… Կան հրատարակչություններ, որոնք որ առաջարկում են ձեզ, այսինքն ձեր հրատարակչություն այսպես կոչվում։ Կան հրատարակչություններ… Ձեր հրատարակիչը, որ կուզենան իրենք հրատարակել, բայց ինձ դա ձեռնտու չի, ասեմ։ Հապայմանները լավը չէ։ Հա, ֆինանսական, և ես միշտ հովանավոր է հայտնվում իմ վեպերին, և հուսով եմ, որ առաջիկայում հովանավոր կհայտնվի, իմանալով, թե ում և ինչի մասին է վեպում գրված։ Հուսով եմ, որ հովանավոր կհայտնվի, ինչպես և մյուս բոլոր իմ վեպերում։ Եվ այստեղ մենք հարց ունենք ցանցով, հարցնում են, ինչպես կարելի ձեր բերել ձեր գրքերը։ Որտեղ? Լոս Անջելես։ Լոս Անջելեսում իմ գրքերից թակարդը կա երկու հայկական գրախանութներում, պիտի որ լինի թակարդ վեպը։ Ռեզիդենտը ժամանակին եղել էր, սպարվել են դեղ, բայց հիմա Լոս Անջելեսում գլենդելում երկու խանութում թակարդը կա։ Իսկ դուք չեք, ձեր պրակտիկայում չկա, որ ինչ-որ գրքերի քանակ լինի, որ դուք կարողանաք առաքել փոստով, որովհետև սփյուռքի տեսակետից, ասենք լավ, Լոս Անջելեսում երկու-երեք խանութներ կան հայկական, կամ կարելի է այնտեղ հայկական խանութներում ծրել, բայց չէ, որ մենք երկրներ ունենք սփյուռքի, որ այդպես կոմպակտ հայկական բնակչություն չկա, և երևի ստեղ պետք է մտածել ավելի շատ փոստով հնարավոր առաքման տարբերակի մասին։ Ասեմ, որ բոլոր ամբողջ տիրաժը, տպաքանակը ինձ է պատկանում, և ես կարող եմ ուղարկել։ Ընդհանրապես ուղարկելու խնդիր կա, ասենք ես 50 օրինակ ուղարկել եմ Լոս Անջելես, բայց դա ծախս է, որն իրան չի արդարացնում, կարծում եմ։ Այսինքն ընթերցողների թիվն է քիչ։ Չէ, ոչ թե թիվն է քիչ, այլ առաքման ծախսն է, թանկ են ստում, ու ստիպած խանութում էլ երևի թանկ կդրվի։ Աշոտ, ես հիշում եմ այսպես աղոտ, որ Լոս Անջելեսում կարծես, թե ձեր վեպերից մեկը, նույնիսկ
ամսագրերից թե թերթից մեկը տպագրել էր։ Այո։ Ռեզիդենտ Ուդեպը մեկ ու կես տարի տպագրեց շարունակաբար։ Հա։ Գուցե այդ տարբերակը ասենք թե լինի, չնայած այդ տարբերակով էլ չէ, դու գիտեք որ այդ տարբերակին ես դեմ էի եւ առանց իմ թույլտվության էր մոլորակ թերթը գրել տպագրում։ Այդ որոշ կրճատումներ են ինքնագլուխ, որը չի կարելի։ Բացատրությունները օրինակ համված։ Եվ այսպես այդ ընդհանուր այդ թնջուկից դուրս գալու ելքը դուք դեռ չունեք։ Պաստորեն ձեր դուք մենակ եք, ինքներդ եք տնայինում պաստորեն ձեր գրքերի ճակատագիրը, չունեք պրոդյուսեր կամ հրատարակիչ, որը զբաղվում է այդ հարցերով։ Այո։ Այո, չունեմ։ Ում որ հետաքրում եք, ինչպես ասենք մարսիկներն էին արել, թարգմանում է, հիմա Գերմանիայում ռեզիդենտ են թարգմանում, էլի ուղղակի իմացել եմ։ Այսինքն ես չեմ նախաձեռնում այլ լեզուներով տպագրել, ինչպես Թեհրանում, Մոսկվայում մի անգամ, նույնը եւ Գերմանիայում, սեփական նախաձեռնության մարդիկ։ Դե հասկանալի է։ Այո։ Դե ինչ արանք, հուսանք, որ այնուամենայնիվ կգտնվեն այդ ուղղանավորները, որոնք կանով ուղղանավորեն նոր գրքի ծնունդը, բայց ես կարծում եմ, որ չի կարող պատահի, որ Հայաստանում այսպես այդ, ես չեմ վախենում այդ բառից, ցնցող հաջողությամբ նման տիրաժներ գրքեր վաճառել, վաճառվող հեղինակը սփյուռքի պարագայում ուրեմն նման հաջողություն չունենա, այստեղ պարզապես մեխանիզմների հարց է, թե ինչպես անել, որ գիրքը հասնի ընդդեմ։ Ուտե եւ քանի որ ռեզիդենտը շատ մեծ տպականակով շատ արագ վաճառվեց մի բան Լոս Անջելեսում տարիներ առաջ երկրորդ հրատարակության, ուզում եմ հիշեցնել, որ վերջին անգամ ենք ապրում, սա վեպի վերնագիրն է, որը շատ են լսելու դեռ ինտերեսները հուսով։ Վերջին անգամ ենք ապրում, այո։ Կգնա համալրելու բեսելերների շարքը, ինչպես ասենք մենակա ռեզիդենտը և թակարդներ։ Շատ լավ, ինչ ասա, ինչ ասեմ, ուզում եմ շնորհակալություն հայտնել Աշոտ ձեր ժամանակի համար, որ ընձեռնեցիք մեզ, այցելելով մեր տաղավար, ուզում եմ մաղթել, որպեսզի ձեր վեպը հաջողություն ունենա, ինչպես մնացած բոլոր վեպերը, ուզում եմ, որ դուք գտնեք աշխատող մեխանիզմ, որպեսզի ընթերցողները կարողանան ձեզ հետ հետադարձ կապ ունենալ և հնարավորություն լինի, որ ցանկացողները ունենան իրենց օրինակը։ Ես ձեզ կարաչարկեի քննարկել նաև Amazon-ում կամ այլ տարբերակներով գիրքը վաճառելու տարբերակը։ Իսկ մեր սերի ընթերցողներին ուզում եմ մաղթել ամենայն բարիք և մինչև նոր հանդիպում, կարդացեք Աշոտ Աղաբաբյանի վեպերը։